Փնտրում ես կոմերցիոն գույք, այս առաջի հարկը ամբողջությամբ 575 քառակուսի մետր։ Դավիթ Անհախտի փողոց, 14 կոտորակ 4 հասցեն է, վաճառվում է ընդամենը 2300 դոլարով քառակուսի մետր, այսինքն մոտ 900,000 դրամ։ Գնի մեջ ներառված է ավելացված արժեքի հարկը, տեսեք, բնական լուսավորություն ունի բոլոր կողմերից պանորամային ապակիներ, թե այս կողմից, թե դիմացի հատվածից։ Ասեցիր, որ կարող են կիսել, կեսը հոտարել առանձին։ Որ կարող են հավասար կիսել ու գնել կամ այս մեկը, կամ այն մեկը։ Մոտ 300 քառակուսի մետր կլինի։ Ունենք նաև պատշգամբ, ելք դեպի պատշգամբ, որը եթե օրինակ ֆիթնես զալի համար վերցրեք, շատ հարմար է, ինքը դառնա պանորամային պատուհաններով, համամ, սաունա եւ այլն։ Եթե գրասենյակ, շատ լավ պատշգամբ է այս կանաչը նստել, նայել, հիանալ։ Դե շենքը նորակառույց է, ինքներդ եք տեսնում։ Ըստ քեզ ինչ կարող է լինի, Դիանա, այստեղ։ Ինձ թվում է մանկապարտեզի համար էլ հարմար կլինի։ Բակային հատվածը, հա, իրոք, շենքինն է դա, խաղահրապարակն է, բայց կարող եք նաև դուք ձեր գործունեության ընթացքում դուրս գալ, ամեն կողմից բնակելի շենքեր են, մոտիկ կլինի, հաստատ հարմար կլինի ավելի։ Եվ ձեր աշխատասենյակից կերևա Մասիսի գագաթը։ Այո։ Այս զանգարեք նորմալ գին է։ Եթե ՍՊ-ի բալանսին է, ՍՊ-ով է ձեռք բերեք, ահանն էլ մաշեք, որը 20-30% է, լինում է 1700-1800 դոլար, ինչ վատ առաջարկ է, որ շատ մաչելի, այո։